առաջի հարցը հնչել էր արդեն KPI-ների հետ կապված, այնուամենայնիվ ես կուզենայի լսել էկոնոմիկայի նախարարության պատկերացումները մեր եւ ԵՄ-ի միջև արդյունավետ համագործակցության KPI-ները այն որոնք են, որտեղ այն ինչ որ ես լսում եմ հիմա, դրանք ոչ թե հանրության համար շոշափելի եւ տեսանելի KPI-ների մասին են խոսում, այլ ասենք պետական մարմինների գործունեության KPI-ների մասին ենք խոսում, այս ենք կատարել, այս ենք պլանավորել, այս ենք արել։ Օրինակ հանրության համար շոշափելի եւ տեսանելի KPI-ներից ես օրինակ կուզենայի լսել, որ ԵՄ Հայաստան առևտրաշրջանառության ցուցանիշներն են, որոնք պետք է դինամիկայի մեջ Երևան, բացասական թե դրական։ Հիմա այսօրվա ներկայացված մեր քննարկման փաստաթղթով դրանք բացասական են։ KPI-ների մեջ ես կուզենայի տեսնել, ասենք օրինակ ԵՄ-ից դեպի Հայաստան ուղիղ օտարերկրյա ներդրումների ծավալները, մեծացել են, փոքրացել են, ինչքան են դրանք կազմել, ոնց են եւ այլն։ KPI-ների մեջ ես կուզենայի տեսնել, որ ինչքան է տուրիստական հոսքը Եվրոմիության եւ Հայաստանի միջև աճել կամ նվազել։ Այսինքն այս KPI-ների մասին ես ավելի շատ պատկերացնում, քան թե ասենք, որ մենք այս միջոցառումն ենք կազմակերպել կամ այսինչ երկխոսությունն ենք սկսել։ Դրանք դեռևս ոչ մեկի համար կամ շատերի համար շոշափելի արդյունք չեն տալիս, ինչպես նաև քիչ առաջ խոսում ենք վիզաների հետ կապված, որ մենք կարող ենք երկար տարիներ քննարկել, բայց արդյունքները դեռևս հələ չտեսնենք։ Սա առաջի հարցադրումն էր, որը կուզենայի այնուամենայնիվ դուք ըստ էության անդրադառնաք։ Դուք նշեցիք 29 միլիոն եվրո, եթե ճիշտ եմ հասկանում, այդ բրենդի կոնյակ process-ի համար։ Այդ 29 միլիոնը տրամադրվում է պետությանը, կառավարությանը, ինչ որ կոնկրետ գործողություններ կամ ինստիտուցիոնալ փոփոխություններ անել, դա լինելու է նաև օժանդակություն ընկերություններին։ Որովհետև ես, եթե ճիշտ եմ հասկանում, համենայն դեպս, երբ որ Եվրոմիության ներսում նմանատիպ ծրագրեր եղել են, ասենք օրինակ Իսպանիայի եւ Ֆրանսիայի միջև, այդ թվում նաև շամպայն բարի հետ կապված կամ այլ նաև ուրիշ խնդիրներ են եղել, այնտեղ խոսքը գնացել է, եթե ոչ միլիարդների, այլ հարյուրավոր միլիոն եվրոների մասին, որպեսզի այդ ադապտացված process-ը տեղի ունենա։ Այսինքն օրինակ ես կուզենայի հասկանալ, ինչպես են մեր կոնյակ արտադրողները այսօրվա Հայաստանի վաղը դիրքավորվելու իրենց ավանդական շուկաներում, ասենք օրինակ ԱՊՀ երկրներում, սկսած բանից ինչ անունը գովազդային իրենց քարոզարշավից եւ մնաց դրանք հաստատ 29 միլիոն եվրոյի ծախս չի լինելու։ Այսինքն այդ իմաստով ես ուզում եմ հասկանամ ինչ կոնկրետ ծրագրեր է նախատեսվում կոնկրետ ընկերություններին օժանդակելու եւ արդեն ավանդական շուկաները չկորցնելու համար։ Երրորդ իմ հարցը, քանի որ ես համոզված եմ, որ առաջիկա տարիներին, եթե ոչ տասնյակ մեր հիմնական գործիքը լինելու է ԵՄ-ի հետ ՍԵՊԱ-ն, այնուամենայնիվ, այն ինչ որ արդեն գոյություն ունի։ Ես կուզենայի իմանալ ձեր գնահատականը։ ՍԵՊԱ-ի քանի տոկոսն է, ՍԵՊԱ-ով նախատեսված գործիքակազմի մեխանիզմների եւ բոլոր մնացած հնարավորությունների, որ ընձեռնում այդ բանը, այսօր իրականացվում, այսօր գործադրվում իրականության մեջ 30%-ն է, 40%-ն է, 50%-ն է, արդյոք նմանատիպ գնահատական ունեք թե չէ։ Այսինքն որովհետև մենք խոսում ենք ինչ որ նոր հնարավորությունների կամ նոր երկխոսությունանորակարգերի բաների մասին, բայց իմ մոտ տպավորությունն է, որ մենք եղածը դեռ ամբողջությամբ չենք էլ կարողանում իրականացնենք։ Եվ իմ վերջի հարցը սա որպես բան ես վերջերս միտումներ եմ նկատում, համենայն դեպս ըստ հրապարակվող տեղեկությունների ոչ միայն Հայաստանում, այլ նաև Վրաստանում եւ կողքի այլ երկրներում ժամանակին վերջի 2-3 տարվա ընթացքում Հայաստանից դեպի եվրոպական երկրներ, օրինակ Ռուսաստանի տուրիստների բավականին մեծ հոսք կար եւ դրանից օգտվում էին նաև հայկական ընկերություններ, ավիաընկերությունները, օդանավակայանը, տուրիստական գործակալությունները եւ այլն։ Ինձ հասնող տեղեկություններով հիմա այդ հոսքերը նվազում են, դրանք տեղափոխվում են ավելի շատ հիմա Վրաստան, Թուրքիա եւ այլն։ Ինչն է պատճառը, որ մենք չենք կարողանում այդ հոսքը այնուամենայնիվ պահենք մեր այսպես ասած տնտեսական տիրույթում եւ դրանից մեր գործարարները եւ տնտեսավարողները նաեւ կարողանան օգտվել։ Դեռ այսքանը շնորհակալ։ Խնդրեմ, պարոն Ավագիմյան։
Պարոն Հովակիմյան, ես ճիշտ եմ, չէ՞ հիշում, որ դա միայն վերաբրենդինգի համար էր։ Այսինքն նոր անուն, այդ գումարի մի մասը, եթե ոչ ամբողջը, արդեն ծախսվել էլ է, ինչքան ես գիտեմ, նոր անուն գտնել, նոր անունը մարքեթինգ, նոր մարքեթինգ անել, եւ այսինքն դա չի վերաբերում գործարանային աջակցության, այլ վերաբերում է վերաբրենդինգին միայն, ոչ գետնի վերագործողություններին, որպես այդպիսին։ 29 միլիոն ծրագրի շրջանակներում, ընդ որում ես էլ ասեմ, դրանից առաջ էլի եղել են ռեսուրսներ անունը ընտրելու, դիրքավ այդ մասով եղել է արդեն աջակցություն եղել է, թիվը անգիր չեմ հիշում, չեմ հնչեցնի։ Այս 29-ի շրջանակներում նախատեսվում է սահմանել շուկայահանվող կոնյակի որակական հսկողության ապահովման նպատակով լաբորատորի ենթակառուցվածքների պահանջը, նախագծել որակի վերահսկման կանոն համակարգ, արտադրանքի ստուգման եւ հավաստագրման ստանդարտացված ընթացակարգերով, վերահսկել կոնյակի նոր անվանման օգտագործումը եւ զարգացնելու կարողությունները։ Արդեն երբ որ գա այն process-ին, որ պիտի այլևս այդ անունը ոչ լատինատար, ոչ այլ լեզուներով չկիրառվի, դա արդեն նոր եւ ավելի, այսպես ասած, իսկ դա հիշեցնենք 42 թվականն է, չէ՞։ Դա էլ ասենք, որ մարդիկ բան չէ։ Այո։ Սա այս երկուսինը բացառապես տեխնիկական աջակցության մասին է խոսքը։ Բայց շարունակեմ այդ KPI-ների թեման։ Այդ 4 լաբորատորիաները ինձ թվում է KPI են։ Ես այստեղ մենակ չեմ կարող ձեզ ուղղակի ներդրումային թիվ ասեմ, Եվրոմիությունից չունեմ ձեռքիս տակ այդ տեղեկատվությունը, բայց համաձայն եմ, դա էլ է եւս մի ցուցանիշ։ Առևտրաշրջանառության անկումը, պարոն Գևորգյան, իրականում եթե օբյեկտիվ քննարկենք, դա ցուցիչ է, որ մենք դիվերսիֆիկացիայի կարիք ունենք, այո, եւ եթե դրա կարիք չունենայինք, չէինք խոսի դրա մասին, ռազմավարություն չէինք մտածի, մեր գործողությունները, եթե ոչ ուղղակի առնվազն անուղղակի ուղղված չէին լինի արտանման դիվերսիֆիկացիան, բայց ասել, որ առևտրաշրջանառության թվերը անկել են, դա նշանակում է, որ մենք մեր ԵՄ համագործակցությունը, այսպես ասած, ակտիվ չի, ես այդտեղ չեմ համաձայնվի, որովհետեւ սա մի process է, որը կարա դանդաղի, որը երկար է, որը ծանր է, որ երևի սենյակում ձեզանից լավ ոչ մեկ չգիտի այդ ռեֆորմները ինչ ծանր են, ինչ դանդաղ են, բայց ինքը ինչ որ X պահից իր շատ արագ եւ պրոգրեսիային, երկրաչափական պրոգրեսիային նմանվող արդեն արդյունք են ցույց տալիս։ SEPA-ի մասով ես կարող եմ ասել, որ էկոնոմիկայի նախարարության մասով 60 եւ ավել տոկոս իրականացված է մեր պարտավորությունները, մոտարկումները եւ այլն, այնտեղ հիմնական բաց մասը առնվազն 4-ից 5 դիրեկտիվ սպառողների իրավունքներին վերաբերվող էլի ամփոփման փուլով են շուտով պետքա ուղարկենք օրենքների փոփոխությունը ազգային ժողով։ Սա երևի երրորդ հարցն էր, տուրիստական հոսքեր։ Տուրիստական հոսքերի մասով պիտի ասեմ, որ այդ ցուցանիշները շատ կտրուկ փոփոխվում են եւ շատ կտրուկ, այսինքն երբեմն մեր կամքից անկախ մենք ներհոսք ենք ունենում շատ մեծ տուրիստական, մեր туриզմի կոմիտեն հիմա ներկայումս մշակում է ռազմավարություն, համաձայն որի ունի իր հստակ քաղաքականությունը, թե ոնց պետք անի, որ հիմնական եկող հոսքից մի մեծ եւ ստատիկ մաս պահի, բայց դա էլ էլի մեծ մասով այդքան էլ կապված չի ներքին ինչ որ իրավիճակի հետ, կապված շատ արագ փոփոխվող հնարավորությունների հետ, այդ պատոկը կամ Հայաստանով է գնում, կամ Վրաստանով է գնում, կամ Թուրքիայով է գնում։